տեղի ունեցել արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նիստ, որին ներկա եղել արտաքին գործերի փոխնախարար Գրիգոր Հովանեսյանը, որին հնչել է հարց Ռուսաստանի դեսպանի և Ռոբերտ Քոչարյանի հանդիպման մասին. Հարցը հնչել է այսպես, արդյոք դեսպանը հրավիրվել է ԱԳՆ թե ոչ, և փոխնախարարը չի ասել, որ հրավիրվել է, քանի որ այդ պահի դրությամբ չի ունեցել թույլ տվություն հրապարակայնացնելու այդ տեղեկությունը։ Ես այդ նիստի ընթացքում հայտնել եմ իմ դիրքորոշումը այդ հանդիպման վերաբերյալ, դրանից առաջ մեկ օր առաջ դիրքորոշումներ հայտնել նաև ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը, և այդ նիստից հետո մոտ մեկ ժամ անց ես խոսել եմ արտաքին գործերի նախարար պարոն Զորաբ Մնացականյանի հետ, և նախարարն ինձ տեղեկացրել է, որ իրականում դեսպանը հրավիրվել է ԱԳՆ, և դա եղել է անցած ուրբաթ։ Մենք ընդհանրապես իշխանություն ստանձնելու առաջին օրվանից սկսած հայտարել ենք, որ մեզ համար արտաքին քաղաքականության վարման հիմքը Հայաստանի ինքնիշխանությունն է, և սա վերաբերում է մեր հարաբերություններին բոլոր բարեկամ, դաշնակից, ոչ բարեկամ, ոչ դաշնակից բոլոր պետությունների հետ։ Սա վերաբերում է թե արևմուտքի պետությունների հետ մեր հարաբերություններին, թե եվրասիական տարածաշրջանի երկրների հետ հարաբերություններին։ Սա մեր սկզբունքն է, և մենք պահել և պահում ենք այդ սկզբունքը։ Եվ պետք է նաև հավելեմ, որ մենք նաև հայտարել ենք, որ մենք կողմնակից ենք բաց խոսակցությունների, նույնիսկ ամենամոտ, ամենաբարեկամ դաշնակից պետությունների հետ, չկա խնդիր, որ չի կարող քննարկվել, և այդպես էլ տեղի ունենում, որտեղ մենք սա դիտարկում ենք որպես բարեկամական հարաբերությունների մի մաս։ Այս առումով ես պետք է երկրորդեմ Արադ Միրզոյանին, ես չեմ կարծում, որ Ռոբերտ Քոչարյանը տեղավորվում է քաղաքական գործչի սահմանումների մեջ։ Հասարակական, քաղաքական և գործարար շրջանակների ներկայացուցիչների հետ իր պարբերական հանդիպումների շրջանակում է եղել դա։ Այստեղ, չգիտեմ, գործարար շրջանակին էր վերաբերում, սա չեն հստակեցել քաղաքական, այսինքն այս հայտարարությունը դեսպանատ, ձեզ ոչինչ չի նշում։ Եթե չեմ սխալվում, ինքը պարոն Քոչարյանն էր ասում, որ ինքը գործարար չէ, իսկ քաղաքական գործչի մասով ես պետք է երկրորդեմ Արադ Միրզոյանին, ես չեմ կարծում, որ պարոն Քոչարյանը տեղավորվում է քաղաքական գործչի սահմանման մեջ։ Եվ հանդիպումը ԱԳՆ-ին եղել է դեսպանի հետ այս հայտարարությունից հետո, թե հանդիպումից հետո, ուզում եմ հասկանալ հայտարարությունը։ Դա արդեն կարծում եմ պետք է հստակեցնեք ԱԳՆ-ից, հանդիպումը եղել ուրբաթ օրը։